Մայիսի 12-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետը Մայրաթոր Սուրբեջ միացնում ընդունեց Ավստրիայից ժամանած պատվիրակությանը, որոնք Հայաստան էին եկել կենտրոնական Եվրոպայի և Շվեդիայի հայրապետական պատվիրակ Տեր Տիրան եպիսկոպոս Պետրոսյանի եպիսկոպոսական ձեռնադրության և Օծման առիթով։ Պատվիրակության կազմում էին Pro-Oriente եկեղեցական կազմակերպության անդամներ, Ավստրիայի կաթոլիկ և ասորի ուղղափառ եկեղեցիների հոգևորականներ, Վիեննայի պետական համալսարանի կաթոլիկ աստվածաբանության ֆակուլտետի, ինչպես նաև պետական զանազան կառույցների ներկայացուցիչներ։ Foundation Pro-Oriente, which is active. Pro-Oriente կազմակերպությունն ակտիվ գործունեություն է ծավալում կաթոլիկ եկեղեցու, արևելյան եւ արևելյան ուղղափառ եկեղեցիների երկխոսությունների իրականացման հարցում։ Հայ առաքելական եկեղեցին շատ կարևոր գործընկեր է մեզ համար եւ մեծ պատիվ է այստեղ գտնվել։ Տիրան եպիսկոպոսն է մեզ համար կազմակերպել այստեղ լինելու առիթը, ինչպես իր այնպես էլ մեզ համար շատ հուզիչ պահ էր, երբ ներկա գտնվեցինք նրա եպիսկոպոսական ձեռնադրությանը։ Նմանատիպ հանդիպումներն առիթ ու հնարավորություն են հայ առաքելական եկեղեցու հետ առավել սերտացնելու մեր կապերը։ Ներկա դարաշրջանում կարևոր է և պետք է միասին քայլել։ Հայ առաքելական եկեղեցին ջերմ հարաբերություններ ունի Ավստրիայի եկեղեցական, միջեկեղեցական և միջպետական կառույցների հետ։ Հանդիպման ամենայն հայոց կաթողիկոսն իր գնահատանքը փոխանցեց Ավստրիայի իշխանություններին հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման հարցում որդեգրած քաղաքականության հայ ժողովրդին բերած զորակցության համար։ Նորին սրբությունը հյուրերի հետ խոսեց նաև հայ ժողովրդի կյանքում քրիստոնեական հավատքի և հայ եկեղեցու կարևոր դերակատարության մասին։ Մեր ազգը պատմության ընթացքում իր զորավոր հավատքի շնորհիվ է հաղթահարել փորձություններն ու դժվարությունները, կերտել ազգային կյանքն ու առաջընթացը։ Մերի Հովսեփյան, Վրամ Խանոմիրյան, Եկեղեցական կյանք։